մենք այսօր երբեմն առերեսվում են այնպիսի կիբերհանցագործությունների, երբ մարդիկ ուրիշ մարդկանց անունով վարկեր են ձևակերպում, գումարները վերցնում են, անհետանում են, իսկ վարկերը մնում են այլ անձանց վրա եւ այլն եւ այդպես շարունակ։ Այս ամեն ինչը կիբերանվտանգության օրակարգ է, որը իհարկե կապ ունի թվայնացման օրակարգի հետ։ Եվ սա պետք է լինի մեր հատուկ ուշադրության առարկան։ Մեր նախընտրական ծրագրի հաջորդ կետը վերաբերվում է արժեքահեն հանրությանը եւ խոսույթը հետեւյալն է. տեխնոլոգիական զարգացումներին զուգահեռ էական է հանրության մարդկային կապերի ամրապնդումը, որի առանցքային հարթակներից մեկը հոգեվոր կյանքն է, որն էական գործոն է նաեւ հավատացյալ հանրության երջանկությունն ապահովելու համար։ Արժեքահեն հոգևոր կյանք ունենալու խնդրի լուծման համար Հայաստանի այս առաքելական Սուրբ եկեղեցու բարենորոգումը կենսական անհրաժեշտություն է։ Վերջին տասնամյակներում Հայաստանի այս առաքելական Սուրբ եկեղեցու փաստացի ղեկավարության գործունեության հետևանքով հավատավոր հանրությունը մի մեծ մասով օտարվել է եւ շարունակում է օտարվել Հայաստանի այս առաքելական Սուրբ եկեղեցուց, ինչը այդ թվում հոգևոր անվտանգության խնդիր է, քանի որ դա հնարավորություն է ստեղծել, որ արտաքին ուժերը փորձ անեն Հայաստանի այս առաքելական Սուրբ եկեղեցին դարձնել Հայաստանի Հանրապետության անկախության, ինքնիշխանության դեմ հիբրիդային պայքարի հենատկետ։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը պաշտպանում է Հայաստանի այս առաքելական Սուրբ եկեղեցու բարենորոգման օրակարգը եւ որտեղգրում է հետեւյալ ճանապարհային քարտեզը. Ա. Հայաստանի այս առաքելական Սուրբ եկեղեցու փաստացի պետի հեռացում, հանգստի կոչում։ Բ. Սահմանված կարգով կաթողիկոսական տեղապահի ընտրություն։ Գ. Հայաստանի այս առաքելական Սուրբ եկեղեցու կանոնադրության ընդունում։ Կանոնադրությամբ պետք է սահմանվեն ամրագրված սկզբունքների պահպանման, ֆինանսական թափանցիկության եւ հոգեվորականների բարեվարկության ապահովման կառուցակարգեր։ Դ. Սահմանված կարգով ամենայն հայոց կաթողիկոսի ընտրություն։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ձևավորած խորհրդանական մեծամասնությունը եւ կառավարությունը ձեռնմուխ կլինեն հոգեվոր ծառայողներին սոցիալական երաշխիքների պետական համակարգում ներառելու։ Միևնույն ժամանակ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հարգում է բոլոր քաղաքացիների դավանանքի եւ կրոնական համոզմունքների ազատությունը ու վերահաստատում, որ Հայաստանի Հանրապետությունն աշխարհիկ պետություն է, որտեղ սահմանադրության համաձայն կրոնական կազմակերպությունները անջատ են պետությունից։ Հայաստանի առաքելական Սուրբ եկեղեցու բարենորոգման օրակարգը ծառայում է եկեղեցին քաղաքականությունից դուրս բերելու միջոցով Հայաստանի Հանրապետության սահմանադրական կարգի լիարժեք վերականգնմանը։ Ես ուզում եմ մեկնաբանել նաև այս խոսույթը, որի մասին մենք նախորդող շրջանում շատ ենք խոսել, ընդհանրապես շատ խոսվում է եկեղեցին պետությունից անջատ լինելու մասին եւ ես դրա լիարժեք կողմնակիցն եմ, բայց ուզում եմ երկու հանգամանքի վրա մեր բոլորի ուշադրությունը հրավիրել։ Եկեղեցուն անջատ է պետությունից, բայց եկեղեցին չի կարող դուրս լինել պետությունից եւ ավելին, եկեղեցին չի կարող պետություն լինել պետության մեջ։ Եվ երկրորդը, շատ է խոսվում նրա մասին, որ օրինակ այս պրոցեսները բարենորոգման օրակարգը եկեղեցու դեմ է։ Ընդհակառակը բարենորոգման օրակարգը հանուն եկեղեցու է։ Բայց նաև մենք պետք է հասկանանք ինչ է եկեղեցին համաձայն քրիստոնեական տեսության, համաձայն նոր կտակարանի։ Եկեղեցին առաջին հերթին հավատացյալ համայնքն է, ժողովուրդն է, մարդիկ են եկեղեցին։ Այո, հոգևոր սպասավորները եկեղեցու մաս են, բայց հոգևոր սպասավորները եկեղեցին չեն։ Եկեղեցին ժողովուրդն է, որովհետև Հիսուս Քրիստոսը ասում է այնտեղ, որտեղ իմ անունով 3 հոգի կհավաքվեն, դա է եկեղեցին։ Եվ խնդիրն այն է, որ եկեղեցու գործող գլխի գործունեության արդյունքում եկեղեցի ժողովուրդ կապը գնալով ավելի ու ավելի թուլանում է։ Հայաստանում հոգևոր կյանքի բովանդակությունը գնալով
ավելի ու ավելի թուլանում է։ Ավելին ասեմ, ընդհանրապես անհասկանալի է, թե ինչու պետք է հոգևոր դասի ներկայացուցիչները հնարավորություն չունենան օգտվել սոցիալական երաշխիքների այն համակարգերից, որը գործում է Հայաստանի Հանրապետությունում քաղաքացիների համար։ Եվ այստեղ է նաև երևում, որ եկեղեցին ոմանք փորձում են դուրս դնել պետությունից եւ եկեղեցին դնել պետության ներսում տրամաբանության մեջ, ինչը բացարձակապես անընդունելի է։ Եվ ըստ էության վերջին համարյա մի տարվա ընթացքում, սիրելի քաղաքացիներ, այս թեման բոլոր հնարավոր դիտանկյուններից դիտարկվել է եւ հիմա հարց է թե ինչու է հարցը արծարծվում առաջիկա ընտրությունների համատեքստում եւ ինչու ենք մենք դիմում ժողովրդին, որովհետեւ այո, եկեղեցին առաջին հերթին ժողովուրդն է եւ ընտրություններն էլ մեծ հաշվով դատ են այն իմաստով, որ ժողովրդի վերջո պետք է եւ ժողովրդի ինչ այլոց նաեւ իրավակարգի եւ ընդհանրապես որպես լեգիտիմության հիմնական աղբյուր ժողովուրդը նաեւ դատավոր է եւ ժողովուրդը առաջիկա ընտրություններում պետք է նաեւ արդար դատ առնի։ Տեսեք, մենք խոսում ենք այդքան արդարության եւ արդարադատության մասին, բայց առաջին դատավորը, որը պարտավոր է եւ ենթադրում է, որ պետք է լինի արդար, հենց քաղաքացին է, ժողովուրդը, եւ ամեն ընտրություն իմիջայլոց նաեւ դատ է։ Եվ առաջիկա ընտրությունները նույնպես դատ են լինելու նախորդող ողջ շրջանի քաղաքական գործունեության վերաբերյալ եւ քաղաքական մեծամասնության եւ մյուս քաղաքական ուժերի եւ ընդհանրապես հայաստանյան օրակարգերի։ Իսկ նաեւ պետքա Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պատասխանեն այս հարցին։ Իսկ ինչքանով է իրենց համար ընդունելի, որ Կտրիչ Ներսիսյանը Հայաստանի Հանրապետությունում արդեն բավականին երկար ժամանակ եկեղեցին դարձրել է քաղաքական կուսակցություն։ Եկեղեցին ըստ էության պաշտոնապես ամբողջությամբ զբաղված է քաղաքական գործունեությամբ։ Հոգևոր քարոզները թողած զբաղված են քաղաքական քարոզներով եւ ընդ որում այդ թվում մարդիկ շատ հաճախ անցել են եւ անցնում են օրենքի գծերը սրանից բխող բոլոր հետևանքներով։ Հաջորդ խնդիրը կա, մենք այդքան խոսում ենք արժեքահենք հանրությունից եւ անդադ բողոքում ենք, որ մեր հանրությունը բավարար չափով արժեքահենք չէ։ Ինչպես է դա հնարավոր։ Ինչպես է հնարավոր ունենալ արժեքահենք հանրություն, եթե մեր սրբություն սրբոցը Մայրաթոր Սուրբ Էջմիածինը աղտոտված է արդեն ձեր ախտահարված է ձեզ բոլորիդ հայտնի հանգամանքներով։ Ինչպես է դա հնարավոր։ Ինչպես է հնարավոր ախտահարված սրբության սրբոցի պայմաններում ունենալ արժեքահենք հանրություն։ Ես դա չեմ պատկերացնում։ Եվ կարծում եմ, որ այո, այս ընտրություններում Հայաստանի Հանրապետության ժողովուրդը պետք է նաև այս դատը լուծի, այս հարցը լուծի։ Եվ իմիջայլոց շատ սիմվոլիկ եւ կարեւոր եմ համարում, ես մի քանի անգամ այդ մասին խոսել եմ եւ նաեւ կա այսպիսի մի արտահայտություն, որ ձայն բազմած ձայն Աստծու։ Այստեղ ժողովրդի միջոցով պետքա արտահայտվի Աստծո ձայնը համաձայն 25-րդ Սաղմոսի, որում ասվում է. Դա տարա ինձ Տեր, քանզի ամբասիր ընթացա, հույսս դրի Տիրոջ վրա, որ չլինեմ տկար։ Փորձիր ինձ Տեր եւ քննիր ինձ, փորձիր երիկամներս եւ սիրտս։ Ողորմությունը Տեր աչքիս առջև է եւ ճշմարտությունդ հաճելի է ինձ։ Ունայնամիտների աթոռին ես չեմ նստի եւ անօրենների մոտ ես չեմ գնա։ Չարագործների ամբոխը ես ատեցի եւ ամբարիշների կողքին չեմ բազմի։ Այս սրբությամբ կլվամ ձեռքերն իմ եւ սեղանից շուրջը կնստեմ։ Տեր, թող լսեմ քո օրհնության ձայնը եւ պատմեմ քո
քո բոլոր հրաշալիքները, Տեր սիրեցի քո տան վայելչությունը եւ քո փառքի բնակության վայրը։ Մի կործանիր ինձ ամբարիշների հետ եւ ոչ էլ կյանքս արյունահեղների հետ, որոնց ձեռքերն անօրինության մեջ են եւ աչքը նրանց լի է կաշառքով։ Ես ամբասիր ընթացա։ Փրկիր ինձ Տեր եւ ողորմիր ինձ։ Ոտքն իմ ուղիղ ճանապարհների վրա թող լինի, մեծ հավաքներում քեզ պիտի օրհնեմ։ Եվ հետևաբար, այո, այս ընտրություններում ժողովրդի ձայնի միջոցով պետք է արտահայտվի նաև Աստծո ձայնը։ Իմիջայլոց ես ուզում եմ մի այսպիսի հանգամանք նշել, որը կապված է հայաստանյանց առաքելական Սուրբ եկեղեցու գործունեության հետ, համաշխարհային գործունեության հետ եւ նաեւ Սփյուռքի կառույցների գործունեության հետ եւ մի խնդրի մասին խոսել, իհարկե Սփյուռքի հետ կապված հետագա հատվածներում նորից կխոսեմ, կանրադառնամ, ընդհանրապես կա ընկալում եւ եղել է ընկալում, որ հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցին իր աշխարհասփյուռ թեմերով ներկայացնում է կամ այսպես ասած առաջ է մղում Հայաստանի եւ հայ ժողովրդի շահերը ամբողջ աշխարհում եւ այսպես խոսվում է նաեւ խոսվել է Սփյուռքի մի շարք կառույցների մասին եւ սա նորմալ տրամաբանություն է եւ այս տրամաբանությունը ես ընդունում եմ, բայց մենք ուշադիր պետք է լինենք, որ հանկարծ հակառակը չլինի եւ վախենամ, որ առնվազն մի շարք հայտնի դեպքերում ուղիղ հակառակն է, ոչ թե Հայաստանի Հանրապետության շահերն են առաջ մղվում այլ երկրներում, այլ երկրների շահերն են առաջ մղվում Հայաստանի Հանրապետությունում եւ ընդդեմ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության, անկախության եւ պետականության։ Եվ սա մի նրբություն է, որի վրա մենք պետք է շատ ուշադիր լինենք, Այո, եկեղեցին անջատ է պետությունից, բայց եկեղեցին դուրս չէ պետությունից, եւ եկեղեցին բոլոր իմաստներով պետք է գործի պետության մեջ եւ հետեւաբար պետության սահմանած կանոններով։ Ընդ որում, այս մեր խոսույթի հակասահմանադրականության մասին պնդումները անհեթեթ են, որովհետև գործող սահմանադրության մեջ էլ գրված է, որ պետության եւ հայաստանյաց առաքելական եկեղեցու հարաբերությունները կարող են սահմանվել օրենքով։ Այո, օրենքով կարող է սահմանվել։ Իսկ ով է ասել, որ օրենքով չի կարող սահմանվել այդ թվում հոգևոր ծառայողների սոցիալական համակարգերին ներգրվելու եւ ներգրավելու համակարգը։ Սրա համար պետք է, որ հոգևոր ծառայողները նույնպես, իմիջիայլոց Հայաստանի Հանրապետությունում գործում է համընդհանուր հայտարարագրման համակարգ, եւ այս համակարգից չեն կարող դուրս լինել հոգևոր ծառայողները։ Մենք վաղուց ենք խոսել, որ հայաստանյաց առաքելական եկեղեցին որոշակի առևտրային գործունեության եւ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված դեպքերում պետք է նաեւ հարկեր վճարի, ընդ որում մենք ասում ենք, այս գլխից մենք պարտավորվում ենք եւ ասում ենք, որ այդ վճարված հավաքագրված հարկերը 100% անվերապահորեն կվերադարձնենք հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցուն, բայց եւ դեռ մի բան էլ ավելին, ըստ անհրաժեշտության նաեւ լրացուցիչ ֆինանսավորում կապահովենք այդ թվում սոցիալական երաշխիքների ձևով եւ այդպես շարունակ։ Իսկ ինչու նրանք չեն համաձայնվում։ Ինչու է արդեն 8 տարի Կտրիչ Ներսյանի համար այս օրակարգը ինչու է անընդունելի։ Մի պարզ պատճառով, որովհետև նրանք ուզում են գործել ստվերում, չլինել հաշվետվողական եկեղեցու առաջ, որն է ժողովուրդը։ Եկեղեցին ժողովուրդն է, սիրելի ժողովուրդ։ Եկեղեցին ժողովուրդն է։ Եկեղեցին Կտրիչ Ներսիսյանը չի եւ երբեք չի եղել։ Երբեք որևէ կաթողիկոս չի եղել եկեղեցին։ Կաթողիկոսը եղել է եւ պետք է լինի եկեղեցու մաս, բայց եկեղեցին առաջին հերթին ժողովուրդն է, հավատացյալ հանրությունը եւ ես հույս ունեմ, ես համոզված եմ, այսինքն, որ ժողովուրդը որպես Աստծո ձայնի կրող
Համաձայն 25-րդ Սաղմոսի այդ թվում էս հարցում իր դատը կանի 2026 թվականի հունիսի 7-ին։ Մեր նախընտրական ծրագրի հաջորդ կետը մշակույթի եւ սպորտի տնտեսականացման մասին է։ Մշակույթը եւ սպորտը տեսանելի դեր ունեն արժեքահեն հանրության զարգացման հարցում։ Դրանք մի կողմից մարդուն կապում են հանրային, պետական, համամարտկային արժեքների հետ, մյուս կողմից կյանքի որակի, վայելքի, զվարճանքի էական գործոններ են։ Կարևոր է, որ մշակույթը եւ սպորտը լինեն մարդակենտրոն, այսինքն ծառայեն մարդուն, հանդիսատեսին, ուժեղացնելով նրանց կապը արժեքների հետ եւ ստեղծելով նոր արժեքներ։ Պետությունը մշակույթին եւ սպորտին պետք է աջակցի տնտեսականացման ուղղությամբ, ավելին ավելի դիմաց սկզբունքով, երբ մշակույթը եւ սպորտը մարդուն արժեքահեն հաճույք եւ երջանկություն պատճառելու գործառույթ են իրականացնելու, իսկ մարդը պատրաստ է վճարել այդ վայելքին հաղորդակից լինելու համար։ Էական է մշակույթն ու սպորտը դարձնել տարածքային համաչափ զարգացման առանցք, ապահովելով մշակութային կյանքի ապակենտրոնացումը եւ Երևանից դուրս մշակութային աշխուժ միջավայրը, ինչպես նաեւ մարզերում սպորտային ենթակառուցվածքների զարգացումը։ Այս թեմայով էլ մենք բազմիցս խոսել ենք, եթե կոպիտ ասեմ, այս խոսույթը ձևավորվում է Հայաստանի Հանրապետությունում մշակութային դատարկ կամ կիսադատարկ դահլիճները բացառելու տրամաբանությամբ։ Ընդհանրապես երբեմն մեր հարգելի մշակութային որոշ գործիչների շրջանում երբեմն արտահայտվում է այսպիսի խոսույթ, որ մեր մշակույթը, որը ներկայացնում ենք, դա բոլորի եւ ամենքի համար չէ, դա շատ նեղ շրջանակի համար չէ եւ ընդհանրապես կա այդ բանավեճը ում համար է մշակույթը, իմ համոզմունքն է, որ մշակույթը մարդու համար է, մշակույթը քաղաքացու համար է եւ մեր մշակութային նախագծերը առաջին հերթին պետք է ունենան մի նպատակ՝ լինել մարդուն հասանելի, գրավիչ լինել մարդու համար, մարդուն ներգրավել մշակութային կյանք եւ դառնալ ցկյանս կրթության անբաժանելի մասը։ Եվ այսօր մենք գործնականում այդ խնդիրը լուծում ենք մշակույթի ոլորտի ֆինանսավորման նոր համակարգեր ներդնելով։ Եվ մենք արդեն մի քանի մշակութային հաստատություններում ներդնել ենք ֆինանսավորման այնպիսի համակարգ, որը ենթադրում է ֆինանսավորում տվյալ մշակութային հաստատության կողմից վաճառված տոմսերի, այսինքն սեփական եկամուտներ գեներացնելու ընդունակության հետ, այսինքն ինչքանով են նրանք սեփական եկամուտներ գեներացնում տոմս վաճառում, որ նշանակում է մարդկանց են ներգրավում այդ մշակութային իրադարձությունների մեջ, եւ ուրախ եմ արձանագրել, որ արդեն բազմաթիվ մշակութային հաստատություններ ունեն հաջողություններ։ Եվ երբ որ մենք այս կապերը ստեղծում ենք, մեր մշակութային բազմաթիվ հաստատություններում էականորեն բարձրացել են աշխատավարձերը։ Այսօր մշակութային հաստատություններում եւ նկատի ունեմ այն մշակութային հաստատություններում, ովքեր այս համակարգի մեջ ներառվել են, եւ արվեստագետները եւ ղեկավար կազմը ստանում են աշխատավարձեր, որոնք աներևակայելի կարող են թվալ ընդամենը տարիներ առաջ։ Եվ սա շատ կարևոր է մշակույթի տնտեսականացման իմաստով, որովհետև մյուս կողմից նոր ֆինանսական հոսքերի մուտքը մշակութային համակարգ հնարավորություն է տալիս, որ մշակույթը, մշակութային հաստատությունները Հայաստանի Հանրապետությունում զարգանան, ավելի մրցունակ դառնան, թե ներհայաստանյան եւ թե միջազգային իմաստով, եւ մենք այս նույն տրամաբանությունն ենք պատկերացնում նաև սպորտի դեպքում, որովհետև սպորտը նույնպես պետքա գրավիչ լինի հանդիսատեսի համար, իհարկե տարբեր մարզաձևեր տարբեր պոտենցիալ ունեն, բայց մեր խնդիրն այն է, որ այդ պոտենցիալը ավելացնենք։ Ես ուզում եմ ուշադրություն հրավիրեմ հետևյալ հանգամանքի վրա։ Մենք չենք դնում մշակույթի կամ սպորտի ինքնաֆինանսավորման խնդիր։ Մենք այդ խնդիրը չենք դնում։ Մենք ասում ենք, որ կառավարությունը պատրաստ է այնքան ավելացնել ֆինանսավորումը, ինչքան օրինակ մշակութային հաստատությունները իրենք կավելացնեն իրենց ֆինանսավորումը,
այդ թվում մշակութային շուկայում ակտիվ գործունեություն մատուցելով եւ իրեն ծառայություններ, որովհետեւ մշակույթը նույնպես ծառայություն է։ Սա շատ կարեւոր է արձանագրել։ Ցանկացած մշակույթ ծառայություն է եւ նույնիսկ դասական մշակույթը, որը մենք այսօր մի քիչ երկնային ենք եւ ոչ թե հողեղեն ենք ընկալում, ժամանակին ինքը ստեղծվել է հենց որպես ծառայություն։ Ժամանակին ինքը ստեղծվել է հենց որպես տնտեսական գործունեության արգասիկ։ Սա շատ կարևոր հանգամանք է մշակույթի տնտեսականացման մեր գաղափարախոսությունը, մեր պատկերացումը հասկանալու համար։ Հաջորդ կետը մեր նախընտրական ծրագրի կոչվում է առողջ ապրելակերպ։ Առողջ ապրելակերպը ոչ միայն առողջությունը պահպանելու, այլև երջանկության եւ բարեկեցության համար էական գործոն է։ Այն ներառում է առողջ սննդակարգը, ֆիզիկական ակտիվությունը, ֆիզիկական կուլտուրան եւ զանգվածային սպորտը։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ձևավորած խորհրդանական մեծամասնությունը եւ կառավարությունը կխրախուսեն առողջ ապրելակերպը եւ դրան ուղղված ծրագրեր կիրականացնեն, խթանելով հատկապես սպորտով զբաղվելը երեխաների շրջանում։ Յուրաքանչյուր դպրոցահասակ երեխա պետք է ունենա հնարավորություն զբաղվելու սպորտով իր նախասիրությամբ։ Իհարկե, այս վերջին կետը արդեն անդրադարձա մշակույթի հատվածում եւ միջոցառումների հատվածում էլ կանդրադառնամ, մենք լայնորեն եւ դպրոցների եւ մանկապարտեզների շրջանակներում, բայց նաեւ Հայաստանում մշակութային եւ սպորտային ենթակառուցվածքը զարգացնելու ենք եւ սա առողջ ապրելակերպը մեր պատկերացմամբ կարևորագույն ուղղություններից մեկն է մեր հանրային կյանքի։ Հաջորդ կետը սոցիալական համերաշխությունն է։ Սոցիալական համերաշխության առանցքային սկզբունքն այն է, որ մարդը իր բարեկեցության աստիճանին հասնում է սեփական աշխատանքի միջոցով։ Հետևաբար պետության սոցիալական քաղաքականության առանցքում պետք է լինի մարդուն ավելի բարձր վարձատրվող աշխատանք ունենալու կամ սեփական ձեռնարկությունն ավելի շահութաբեր դարձնելու համար անհրաժեշտ կարողություններով օժտելը, ինչը հնարավոր է միայն կրթության միջոցով։ Միևնույն ժամանակ սոցիալական համերաշխությունն անհնար է առանց ներառականության։ Պետությունը պետք է հետևողական քայլեր ձեռնարկի կանանց տնտեսական հզորացման ուղղությամբ, վերացնելով բոլոր այն խոչընդոտները, որոնք խանգարում են կանանց լիարժեք ներգրավվածությանը աշխատասյուկայում, ձեռնարկատիրության եւ պետական կառավարման մեջ։ Պետությունը պետք է երաշխավորի նաեւ հավասար հնարավորություններ եւ հասանելի միջավայր հասարակության բոլոր խմբերի, այդ թվում հաշմանդամություն ունեցող անձանց եւ ավագ սերնդի ներկայացուցիչների համար, որպեսզի նրանք կարողանան իրացնել իրենց տաղանդն ու ներուժը կրթության եւ աշխատանքի մեջ։ Ներառականության հայեցակարգի կարևոր բաղադրիչ է նաև թոշակառուների տնտեսական ակտիվության ապահովումը։ Կարևոր է այն գիտակցումը, որ որևէ անձ միայնակ չի կարող հասնել բարեկեցության։ Դրան նպաստում են հանրային տարբեր ենթակառուցվածքներ, ինչպես նյութական, այնպես էլ ոչ նյութական։ Սա նշանակում է, որ ցանկացած անձ պատասխանատու է հանրության առջև եւ այդ պատասխանատվությունն իրականացնում է աշխատանքով, այդ թվում հարկեր վճարելով։ Սիրելի ժողովուրդ, սիրելի քաղաքացիներ, ընդհանրապես պետք է պատասխանել մի հարցին։ Մարդկանց լավ ապրելը մեր մեծագույն նպատակներից մեկն է, դա կոչվում է բարեկեցություն։ Որն է լավ ապրելու միջոցը։ Լավ ապրելու միջոցը աշխատելն է։ Ուրիշ լավ ապրելու միջոց պարզապես գոյություն չունի։ Համենայն դեպս օրինական միջոց գոյություն չունի եւ անօրինական միջոցներով էլի հնարավոր չէ լավ ապրել, որովհետեւ լավ ապրելու կարևոր կոմպոնենտներից է նաեւ այդ հոգեկան հանդարտությունը եւ հանգստությունը։ Եթե որ մեկը ապօրինի ճանապարհով է լավ ապրում կամ փորձում լավ ապրել, ակնհայտ է, որ ինքը քունը կորցնելու է եւ սա չի կարող համարել լավ ապրել։ Հիմա, բայց ոչ բոլոր աշխատանքներն են ցավոք բերում եւ հանգեցնում լավ ապրելու։ Հետեւաբար ո՞նց պետք է մարդը լավ ապրի։ Մեր ընկալումն այն է, որ պետությունը պետք է մարդուն աջակցի, քաջալերի, որպեսզի ինքը լավ ապրելու համար անհրաժեշտ ավելի լավ աշխատանք ունենալու առավել մեծ հմտություններ ձեռք բերի։
Նաև էս է պատճառը, որ մենք անդադ խոսում ենք ցկյանս կրթության մասին։ Էլի վերադառնալով այդ թեմային, ուզում եմ արձանագրել հետևյալը. եթե մեր մոտ որևէ բան չի ստացվում, եթե մենք չենք կարողանում հասնել այնպիսի աշխատանքի, որը մեզ կհասցնի առավել բարեկեցության ավելի բարձր մակարդակի, ուրեմն մենք պետքա անդրադառնանք մեր գիտելիքին, մեր հմտություններին, մեր կրթությանը, անհրաժեշտության դեպքում գնալ վերապատրաստման եւ վերամասնագիտացման ճանապարհով եւ պետությունը այստեղ է որ առաջին հերթին պետք է օգնի քաղաքացիներին ամենատարբեր ծրագրերով։ Ես էլի ուզում եմ ասել, չկա լավ ապրելու տարբերակ առանց աշխատանքի։ Ընդ որում աշխատանք ասելով ես ձեզ վերջերս մի հետաքրքիր բան եմ նկատել, երբ որ մարդուն ասում են աշխատանք ունեք, շատ հաճախ մարդիկ ասում են չէ, չեմ աշխատում, հետո խոսակցության ընթացքում պարզվում է, որ իրենք ասենք օրինակ, իրենք ունեն ինչ-որ բիզնես։ Եվ տարօրինակ կերպով մարդիկ այդ բիզնեսը աշխատանք չեն համարում, մինչդեռ ընդհակառակը հենց բիզնեսը աշխատանք է, զբաղվածություն է բառացիորեն, եւ այստեղ էլ սոցիալ հոգեբանական մի նրբություն կա, որը դեռ պետք է հասկանալ։ Իսկ որ աշխատանքում եւ բիզնեսում հաջողությունը կապված է անհատական հմտությունների հետ, ես օրինակ դա ընկալում եմ հետեւյալ տրամաբանությամբ եւ պատկերով։ Ասենք օրինակ մենք շատ ենք տեսնում, որ նույն փողոցի վրա իրար կողմ գործում են կրպակներ, խանութներ եւ շատ հաճախ մենք արտաքին տեսքից արդեն հասկանում ենք եւ հետագա ուսումնասիրությունից էլ պարզում ենք, որ այս մի կրպակի գործերը լավ են, այս մյուս կրպակի գործերը վատ են։ Այս մի կրպակը զարգանում է, կողքին անմիջապես գտնվող կրպակը ընդհակառակը գնում է քայքայման եւ փակման ճանապարհով։ Նույն փողոցը, նույն տարածքը, նույն երկիրը, նույն համակարգը, նույն հաճախորդները։ Իսկ ինչն է պատճառը, որ կպած, ես համոզված եմ, որ դուք եք ձեր թաղամասերում, ձեր մոտակայքում նայեք եւ կտեսնեք այդպիսի իրավիճակներ, որ իրար կպած երկու կրպակ կամ խանութ բոլորովին տարբեր իրավիճակներում են եւ իրադրություններում են։ Ինչն է դրա պատճառը։ Դրա պատճառը անհատական հմտություններն են, անհատական գիտելիքը, որովհետև երկուսն էլ նույն դաշտում են գործում, երկուսն էլ նույն պայմաններում, նույն եղանակային, օրենսդրական եւ բոլոր հնարավոր նույն պայմաններում են գործում։ Այս է պատճառը, որ մենք կարծում ենք, որ մարդու անհատական հմտությունները զարգացնելը պետության առաջնային պարտավորությունն է, եւ սա է պատճառը, որ մենք ասում ենք, պետությունը պետք է ուժեղացնի մարդուն, ինչով պետք է պետությունը ուժեղացնի մարդուն։ Առաջին հերթին կրթությամբ, իհարկե սկսած մանկապարտեզից եւ դպրոցից։ Իսկ ինչով մարդը պետք է ուժեղացնի պետությանը։ Մարդը պետությանը պետք է ուժեղացնի հարկեր վճարելով, որովհետև այդ վճարված հարկերի միջոցով այդ թվում պետությունը մարդկանց նորից եւ ավելի ուժեղացնելու հնարավորություն է ստանում։ Իմիջիայլոց ուզում եմ անդրադառնալ նաեւ հարկերը դեմոնիզացնելու քաղաքականության, որովհետև նրանք, ովքեր դեմոնիզացնում են հարկերը, նրանք խոսում են պետություն չունենալու, անկախություն չունենալու, ինքնիշխանություն չունենալու, զարգացում չունենալու, անվտանգություն չունենալու, խաղաղություն չունենալու օգտին։ Սա բացարձակապես անընդունելի է։ Պետությունը նույնպես ընտանիք է։ Ընտանիքը ո՞նց է ապրում։ Ընտանիքը ապրում է հետևյալ կերպ։ Մարդիկ աշխատում են, իրենց աշխատածը ինչ որ մի հատված օգտագործում են նեղ անձնական կարիքների համար, մյուս հատվածը դնում են ընտանեկան բյուջե։ Եվ ինչքան ընտանեկան բյուջե գումար է մտնում, այդքան ավելի լավ ապրում է այդ ընտանիքը։